Սիրելի հետևորդներ, բարևներ, բարի կեսօր։ Ինչու եմ ասում բարի կեսօր, որովհետև արդեն կեսօր է, ես էլ աշխատանքից վերադարձել եմ, շաբաթ է օրը, նոր եմ վերադարձել, առավոտ շուտ մի քիչ ուրախացանք, ձյուն էր գալիս, մի քանի փաթիլ գցեց, բայց հետո կտրվեց, չոր է։ Ասեմ, որ հանրապետության շատ տեղերում հիմա առատ ձյուն է, բայց մեզ մոտ Վայք քաղաքում ձյուն չկա։ Հուսանք, որ այս գիշեր արթնանանք, ձյուն կլինի։ Իհարկե, մի կողմից տխրում ենք, ասում ենք ցուրտ ա, ձյուն ա, բայց ձյունն էլ է հարկավոր մեր բնությանը, ինչու չէ, նաև մենք էլ փոքրերի պես ուրախանում ենք։ Իհարկե, այս վերջի տարիներին ձյուն չկա, անհամբեր, մանավանդ ձյունը ավելի է գեղեցկացնում մեր տոնական երեկոն, Նոր տարվա այդ գիշերը, որ ձյուն ա լինում, շատ ավելի տրամադրություն է առաջացնում մարդկանց մոտ, բարձր տրամադրություն, ու նաև հաճելի է ձյան տակ քայլել, ման գալ։ Եվ ես էլ հիմա անցնեմ ներս իմ գործերով, ինչ եմ պատրաստում, ինչ եմ թողում։ Վառվում են վառարանները, ծխնելույզներից ծուխ է դուրս գալիս։ Այսպես մռայլ է եղանակը, սպասենք, որ ձյուն կտեղա։ Եվ ես էլ արդեն նախապատրաստվել եմ, որոշել եմ, թե ինչ եմ պատրաստում։ Ղավուրման արդեն լցրել եմ կաթսայի մեջ, պատրաստելու եմ ջրալի ճաշ աղացած ձավարով, ղավուրմայով էլ ավելի համով ա լինելու այս ճաշատեսակը։ Առատ սոխ եմ կտրատում։ Ինչ ես սարքում։ Աղացած ձավարով շորվա։ Մենյուն դուրդ եկավ, ուրեմն պետք է իջնես պադվալ, թթու, մարինատ, սեպոյի թթու, սեպոյի թթու բերես, լավ, հələ սպասի, ես այս ճաշը եփեմ, նոր։ Կամաց անեմ, սոխը չվառվի, մինչև որ մսերի միջի եղած յուղը հալվի։ Մինչ սոխ առածը կլինի, ես այ այստեղ բացում եմ պահածոն։ Ինչ պահածո է՝ լոբի, տոմատի հյութի մեջ։ Սրանից մի քիչ կլցնեմ։ Դեռ չի հալվել մսերի միջի յուղը։ Եվ ես հիմա ավելացնում եմ մի քիչ այս պահածոյից, շատ քիչ, զրպատ էս լոլիկից, ինքը կեղևազրկած լոլիկ է, և կարմիր պղպեղ։ Մի քանի հատ թթու շլոր։ Ջուրը արդեն նախապես եռացրել եմ, մի փոքր ջուր։ Աղացած ձավար, որը նախապես լվացել եմ։ Կարտոֆիլ էլ լցրեցի ու ջուրը։ Եվ ամենակարևոր կանաչու տեսակը՝ ծիտրոնը։ Յուրահատուկ համ է տալու ճաշին։ Այ հիմա թող մարմանդ եռա, տեսնենք ինչ է լինելու։ Համեղություններ են, որ ողջ գարունը ամառը չարչարվում են, այսօրվա համար, ձմռան համար։ Սա լոլիկի խթայի մարինատ է, սա էլ սեպոյի մարինատ է, ողորմակոտ, գրական անվանումը ողորմակոտ։ Սրա հավաքելու վլոգն էլ ունեմ, նկարել եմ, հավաքել եմ Վայքի Օղբին գյուղից։ Օղբինն էլ հին լքված գյուղ է։ Արդեն էլ այնտեղ մարդիկ չեն ապրում, բայց շատ սիրուն վայր է, եկեղեցիներով, սրբավայրով և ինչու չէ նաև հարուստ լիքը օձերով։ Սա էլ գազարով բերեց։ Սրանք այսպես հիմա այս երկուսը սրբել եմ արդեն։ Այս սեպոյի թթուն կբոցեմ։ Օ, մի հատ նայեք։ Սա էլ մարինատ է։ Գազարով բերեցը չեմ բացի, հետո։ Մի հատ համ տեսենք, գիտեք չէ, ինչ դժվար տեղերում է աճում այս ողորմակոթը, սեպոն, այն որ օձերի մոտ, հա, կարելի ասել օձերի մոտ։ Բայց շատ համեղ է։ Հա, և նկուղից այստեղ թթուն էլ ենք բերել։ Ահա։ Ոյ, սա գիտեք որ թթուն է, որ կոճապղպեղով տենց պատրաստեցի։ Վերջի թթուն է, վերջի անգամ որ դրեցի։ Դնեմ այստեղ, մոտիկից ցույց տամ, ինչ է լավ կարմիր գույն ա ստացվել։ Սրանք էլ կոճապղպեղներն են։ Այդ օրը ինչ ասես լցրեցի ու այս թթուն պատրաստեցի։ Մի նայեք, լոլիկ։ Սա կոճապղպեղն է։ Լավ էլ եղել է։ Ինձ թվում է, հազիվ էլ ուտենք։ Ահա։ Եվ կոճա պղպեղը։ Կոճա պղպեղի բույրը ինչ լավ գալիս է։ Դնենք այստեղ, շուտով հեսա հաց կուտենք, այս անկյունի վրա թող մնա, սրանք կլցնեմ նոր, այս կողմի վրա այսպես դնենք։ Պելե եմ դնում, պելե, պելե։ Սիրելի հետևորդներ, այնքան զբաղված եմ, որ չեմ կարողանում ձեր մեկնաբանություններին պատասխանել։ Իհարկե կարդում եմ, բայց գրել չեմ կարողանում, ասեմ, որ շնորհակալ եմ բոլորիցդ էլ ջերմ բարեմաղթանքների, ջերմ խոսքերի համար և բոլորի համար ուրախ տարի լինի, ով ինչ նպատակներ ունի, թող կատարվի, մի բան ավել, մի բան պակաս, բայց կարևորը երջանիկ լինեք, չնեղվեք։ Ես ոնց չեմ նեղվում, տեսնում եք, չէ, լարված գործի, տան գործեր, պատրաստություն, բայց կարևորը, որ ուրախ լինենք։ Մի բանն էլ մի ժամ հետո կսարքեմ, կդնեմ, ոչինչ, ինձ չի ստիպում, այն ոնց են ասում, պլան չկա վրաս դրած։ Աստծուն փառք, լավից, վատից կարողանում եմ, անում եմ։ Այն որ կոտլետը պատրաստեցի, մսերը Աշոտը դե ամբողջ է ինքը կտրեց, դասավորեցի, տոլմայի միս աղացի, ամեն ինչը պատրաստ։ Բլինչիկը տեսնեմ վաղը կսարքեմ։ Աղցաններն էլ թողնում եմ ամսի 31-ի։ Մի հատ տեսնենք ճաշի վիճակը ոնց է, օ, ինչ լավ, արդեն պնդանում է, եփվում է, թող եփվի։ Նստեմ, կոֆես էլ խմեմ ու կարելի է գնալ բերել, սուջուխ կտրել։ Մի հատ շարոց բերեմ, կտրեմ, չորացել համար ցույց կտամ։ Ահա, սա շարոցները։ Այս փոքրերին դե տեսակ, որ այս շփոթը չէր հերիքում, այն որ հազիվ հերիքացրի։ Սենց ծայրից կտրեմ։ Թելը քաշեմ, թող դուրս գա։ Համատեղը, տեսքն էլ ոչինչ։ Կարևորը համն է։ Վերջ փորձի։ Բա, չես սիրում։ Ինչի՞։ Սուջուխ չես սիրում դու։ Առավոտը ձուն չէր դրել դե, բայց Եղեգնաձոր որ գնացի գործի, դրել էր, հետո հետո հալվեց։ Թթու կաղամբից եմ կտրատում, ավելացնեմ ճաշին։ Մեղա սարքելու։ Դե թող հիմա քրթքրթալ են եփվի։ Կաղամները բարձրանում են ճաշի երեսը և գույնն էլ փոխում են։ Սիրելի հետևորդներ, բոլորիս տանն էլ հիմա տոնական եռուզեռ է, տոնական տրամադրություն է։ Մի պահ գործերս վերջացրեցի, ասի բարձրանամ, տենամ հարևանուհիս Ամալյան ինչ գործի մեջ է։ Երեկ էլ չեմ եկել, չէ՞, Ամալ ձեր տուն։ Երկու օր ա իրար չենք տեսել։ Չեմ եկել, եկամ առաջինն ասում է, ուր ես չկաս, բացակայ ա դրել։ Ասի բարձրանամ, տենամ ինչ գործ ա անում Ամալյան ու ինչ գործ ա անում, բլինչիկ ա թխում, բլինչիկի լիստերն ա պատրաստում։ Ձնից երկու օր առաջ ես դու։ Ես էլ տենց։ Իմ կաթը 29-ին եմ բերելու։ Մի բաժակ էլ կոֆե խմեցինք։ Թե չէ որ հա անես, հա գործ ա։ Բա պիտի մի հատ էլ բարձրանամ, տենամ ինչ ես անում։ Տեսեք, սիրելի հետևորդներ։ Երեք տապակով, թավայով։ Ուրախությունով լինի Ամալյա ջան, ուրախ նոր տարի լինի, հաջողության տարի լինի, ով ինչ նպատակներ ունի, հա, կատարվի։ Կարևորը առողջ լինենք։ Հեքին առողջություն։ Բոլորին։ Գիտու չմնի լավ։ Ես էլ լկեր ամեն, քանց երեխեքին համով ա, քանց երեխեքին կանգնել եմ, նայում եմ, ուտում եմ, ես էլ լիստեր է բլինչիկի։ Ես էլ կերել եմ արդեն, հեսա։ Այնքան համեղ ա, Լիլիթն էլ ա սիրում սենց չփաթաթած ուտի։ Համով ա, չէ՞։ Շատ համով ա։ Ամանորն էլ այսպիսին է։ Բոլոր կանայք տանջվում են, իսկ տղամարդիկ ինչ են անում, Ամալ։ Չէ։ Նստում են, քեֆ են անում, հեռուստացույց են նայում։ Բոլոր հոգսը կանանց վրա է։ Տղամարդին պետք է։ 50 դրամ են ծախում, է, լիստի հատը։ Կտաս կառնես դու։ Ոչ։ Ես էլ չեմ տառնեմ։ Նախընտրում եմ սարքել։ Պիտի։ Հա։ Օճառ եմ, ինչ է։ Ճիշտ է, ես էլ կսարքեմ, էլ ինչ ա լիստերի սարքելը, ինչ ա որ։ Սովորական ջրով են սարքել, ես ինչով չեն սարքել։ Հա, կաթով, չէ, կարող ա կեսը ջուր խառնեն, փոշի կաթով։ Բայց ջրովը երևում ա, կապտած ա լինում խմորը։ Ես գիտեմ։ Կարող ա ջուր խառնեն։ Կապտած ա լինում։ Չգնես, չընկնես, չընկնես։ Նա տամանդիր դիր մեջ չէ, որ հա բան չանես։ Բա վերջը ընկավ մեջը։ Ամալ, վայ թե 4 հատ թավա դնես, իրեքն է քեզ չի հասցնում։ Դու հասցնում ես, բայց իրանք քեզ չեն հասցնում։ Թավան չխոսում։ Հա։ Գիտես ես ինչ եմ որոշել անեմ, մենակ ժամանակս հերիքի է, այս բլինչիկի խմորին սպանախ եմ բան անելու, կանաչ լիստեր թխեմ, կեսն է բազուկով, աղցան սարքեմ, որ փաթաթում են, է, կլոր սիրում։ Տենց պանիրով է, որ կապում են։ Սալատներ սարքեմ տենց։ Ասում եմ էլի, նեկե տեսար արիմ, չարիմ։ Հա, դու մի բողոքի հավեսից, դու ինձնից հավեսով ես, հա ասում ես, բայց լավ էլ անում Չեմ անգո, ֆարշը պիտի կա։ Հա, դե հա։ Դե հա, ես էլ Հազը բան բերել, առել, սալատի ձեւի առել։ Դե ես էլ ինչ անեմ, որ հարս չունեմ։ Էլ մի վախես։ Կունենա, հա, եւ փորձենք բլինչիկը։ Համով ա։ Համով ա շատ։ Հարս ունենամ, կարող ա էլի մնա վրես։ Հա, տենց հա ալնում։ Այո, այո, այո։ Լավ։ Երեխան հետո դրա Դե քո հարսը փոքր երեխա ունի։ Հենց փոքր երեխա պահելը, փոքր երեխա պահելը, որ էդի ամենակարևոր գործն է։ Չարուկ, չարուկ։ Ես Ամալիային լայքում եմ 10-ից 10, շատ համով է։ Չէ, Ամալիա։ Ամալ են որ բլինչիկի թավաներ են, է, ծախում, ասես մտցնում են մեջը, հանում են։ Դրանք լավը չեն ելնում, տենաս։ Գիտեմ։ Էլեկտրական։ Հա, էլեկտրական։ Մարդիկ անում են։ Հա, չէ, սենց մտցնում են բանի մեջ, ինչքան իրան պետք է, վերցում է, պոկում են։ Հեշտացրած էլի, հեշտ, ամեն ինչը հեշտ։ Բայց էլ այդտեղ կա։ Հա, ես չեմ տեսել։ Մի հատ էլ։ Ասում եմ, բաց լավ է լևնում է։ Հա։ Այդ հոսան բան էլեկտրական։ Հա, լավ էլ կլինի, հեշտ կլինի, է, լավ էլի։ Դե ռեկլամ անում են։ Մեջը, Գովազդում են, էլի։ հա, թափում են մեջը, բան։ Կոսկեն ժամանակ ոնց էր, մսահացը ձեռով էինք, չէ, միսը աղում, մտածում էինք, որ էլեկտրական է, ինչ, բայց դե փրկություն է, չէ, նույնն էլ էդի, նույնն էլ էդ։ Ես այն գոլորշու զակաս տվին, իմացար, չէ, սաղ ջուր էր թողում։ Էլ թազ չտվի։ Չէ, հա, էլ բան չարեցի։ Հիասթափվա։ Կպավ, ամալ, կպավ, այդ իմ բաժինն ա։ Այդ պիտի շուշուտ ձեթես։ Ձեթեսի անետ։ Այս թավան ձեթեսի։ Այս բան պիտի չմնա։ Դրանք են պահում։ Հա, հավի մսով էլ ալնում համով։ Հավի դուշի մսով, հա, այո։ Հա։ Էլ որ դու գրանս չի ուտել, չեմ էլ անում։ Էլ լավն ա։ Կամաց, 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 կամաց։ Կտևի, չէ, էդի։ Հա։ Հա։ 3 լիտր կոթ։ 3,5 էր, բայց 3 կես թողեց, լավ, այսքան ամալ այդքան միս չունես։ Պետք է միս մնա կանե։ Հա, հեչ։ Ընդմիջում տամ գնամ, գործերիդ հաջողություն, արագ սարքես, պրծնես։ Հա, չօգնեմ, չէ։ Շուք ա ձեր տները։ Լավ, տաք, շոգ, շոգ, շոգ։ Բաքսի գրոլ։ Բաքսին միացրել է, գրում ա, գազի իրեք աշկը։ Միացած ա, քո էներգիան է զաթիկ ա։ Չէ, քո էներգիան թող անսպառ լինի, Ամալիա ջան։ Շնորհակալություն։ Հա, թևերիդ ուժ եռանդ, էներգիատ էլ անսպառ։ Գնացի լավ, գնամ մեր տան գործերն անեմ, էլի կգամ։